Քրեական ոստիկանության գլխավոր վարչության կոռուպցիոն և տնտեսական հանցագործությունների դեմ պայքարի վարչությունում ստացված տեղեկությունների հիման վրա նախապատրաստված նյութերով բացահայտվել են Երևանի քաղաքապետարանի կանաչապատում և շրջակա միջավայրի պահպանություն հասարակական ոչ առևտրային կազմակերպության պաշտոնատար անձանց կողմից թույլ տրված չարաշահումների հետևանքով պետությանը շուրջ 11 միլիոն դրամի վնաս պատճառելու դեպքեր։ Մասնավորապես այս տարվա մարտին հիշյալ կազմակերպության կարիքների Երևանում գարնանային աշխատանքների կազմակերպման համար մեքենա մեխանիզմների վարձակալություն ծառայության գնման մրցույթի արդյունքում մարտի 18-ին կազմակերպության և սահմանափակ պատասխանատվությամբ մի ընկերության միջև կնքված 9.500.000 դրամի պայմանագրի շրջանակներում կապալառու կազմակերպության կողմից փաստացի մատուցված լինելով բեռնատարների մասով 703 ժամի, իսկ ավտոաշտարակների մասով 552 ժամի ծառայություն ընկերության տնօրենն առանձնապես խոշոր չափերով գույքը խաբեց հափշտակելու դիտավորությամբ դուրս է գրել բեռնատարների մասով 976 ժամի, իսկ ավտոաշտարակների մասով 909 ժամի ընդհանուր 631 ժամով ավելի գումարների հաշիվ ապրանքագրեր, իսկ հասարակական ոչ առևտրային կազմակերպության պատասխանատու պաշտոնատար անձինք իրենց հերթին ծառայության նկատմամբ անբարեխիղճ վերաբերմունք դրսևորելու և իրենց պարտականությունները ոչ պատշաճ կատարելու հետևանքով պատշաճ կերպով չեն ուսումնասիրել ծառայությունների մատուցման վերաբերյալ կազմված հանձնման ընդունման արձանագրություն հաշվետվությունները, որի արդյունքում սահմանափակ պատասխանատվությամբ ընկերության կողմից խարդախությամբ հափշտակվել է ընկերության ավելի փոխանցված առանձնապես խոշոր չափերով շուրջ 3.155.000 դրամը։ Բացի այդ, նշված հասարակական ոչ առևտրային կազմակերպության տնօրենը իր պաշտոնյական լիազորությունները ծառայության շահերին հակառակ օգտագործելով կազմակերպության կողմից արդեն իսկ 200 դրամով 50.000 հատ ճապկի թուփ ձեռք բերելու պայմաններում այս տարվա ապրիլին հրաման է արձակել առանց գնային առաջարկի եւս 50.000 հատ ճապկի թուփ ձեռք բերել։ Այնուհետև նշված մրցույթում հաղթող է ճանաչվել 1 թփի համար 400 դրամ առաջարկած սահմանափակ պատասխանատվությամբ 1 այլ ընկերություն, ինչից հետո հասարակական ոչ առևտրային կազմակերպության տնօրենը անտեսելով նույն ապրանքը կրկնակի թանկ գնելու վերաբերյալ մրցույթի հանձնաժողովի նախագահի առարկությունները, բանավոր ցուցում է տվել կնքել տվյալ գնման պայմանագիրը, ինչի արդյունքում 20.000 հատ ճապկի թփերը մատակարարվել են կրկնակի թանկ հատը 400 դրամով, իսկ մնացած 30.000 հատը հետագա բանակցությունների արդյունքում 200 դրամով։ Միևնույն ժամանակ հասարակական ոչ առևտրային կազմակերպության կողմից հայտարարված տարբեր գնման մրցույթների շրջանակներում կազմակերպության տնօրենը նույն դրդապատճառներով և եղանակով բանավոր կարգադրություններ է արել հանձնաժողովի անդամներին գնման հայտերում համայնքի կանաչապատման համար նախապես կազմված բույսերի ցուցակում չընդգրկված շուրջ 10 տեսակի այլ տնկիներ ներառելու վերաբերյալ, ինչի արդյունքում ձեռք է բերել ընդհանուր 11.915.000 դրամ արժողության տարբեր տեսակի թանկարժեք տնկիներ, սակայն համայնքի կարիքների համար օգտագործել է միայն դրանց մի մասը, իսկ մնացած 3.640.000 դրամ արժեքով տնկիներն այդպես էլ չեն օգտագործվել։ Ապօրինությունների հետևանքով կազմակերպությանը պատճառվել է շուրջ 7.640.000 դրամի առանձնապես խոշոր չափերի վնաս։ Դեպքերի արդիվ քրեական ոստիկանության գլխավոր վարչությունում քրեական գործ է հարուցվել, որն ուղարկվել է քնչական կոմիտե։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։